Պարոն Սարյան, Հայաստանը այն եզակի երկրներից է, որտեղ համացանցը ազատ է ըստ տարբեր միջազգային գնահատականների, բայց մամուլը ոչ ազատ։ Սա ինչի արդյունք է ձեզ, այս իրավիճակը այսպես ծայրահեղ վևերներում գտնվում է։ Հա, ուրեմն շատ հետաքրքիր հարց է։ Առաջինը մտածելու իներցիա, այսինքն այն մեթոդները, որոնք կիրառվել էին 70 տարվա ընթացքում խորհրդային իշխանության, այդ մեթոդներին դիրապետում են մարդիկ և շարունակաբար կրկնում են այդ մեթոդները տպագիր մամուլի նկատմամբ։ Նույնպես չեն ուզում վատ մեթոդների մասին։ Այն մեթոդները, որոնք պատմականորեն խորհրդային միությունից մնացել են, գիտեն ինչպես ազդել։ Ես շարունակում եմ, բայց միաժամանակ կա ինտերնետ, որտեղ այդ մեթոդները չեն գործում։ Դե որ չեն գործում, այդ մարդիկ մենակ մամուլի վրա ազդել ու ձևը գիտեն, շարունակում են ազդել մամուլի վրա, ինտերնետի վրա չի եմ ազդել կարդել։ Այդ մարդիկ նկատի ունեք իշխանությունների։ Որ ազդում է, եթե դուք ասում եք, որ անազատ է, նշանակում է ինչ-որ մեկ ազդում է, անազատություն է ստեղծում, ինչ գիտեմ։ Ուսման մամուլի վրա առանձնապես ազդենցուն էլ չպետք է լինի, որովհետև շատ քիչ տպականակ ունեն։ Բայց մյուս կողմից էլեկտրոնային վարկածները մամուլի, նրանք արտացոլում են մամուլը, այսինքն ազդելով այդ տպագիր միջոցի վրա, միաժամանակ ազդում ես նաև ինտերնետում տարածվողի վրա։ Հիմա նաև մտահոգություններ են հնչում, որ արդեն ինտերնետ տիրույթն են ուզում վերահսկել նույն այդ կայքերը լրատվական։ Կա այդպիսի իրոք մտահոգություն։ Ես չեմ լսել, որ Հայաստանում նման քաղաքականության մասին ինչ-որ մեկը առաջարկություն անի վերահսկել։ Ռուսաստանում կան առաջարկություններ, օրենսդրական կերպով, վարչական մեթոդներով սահմանափակել, օրինակ հիմա Ռուսաստանը վարչական մեթոդներով սահմանափակում է։ Ըստ մի քանի պաշտոնյաչ չինովնիկ։ Եվ իրենց որոշմամբ բողոքի հիման վրա կամ իրենց հետազոտությամբ գտնում են կայքեր, որոնք փակում են։ Դե շուտով մտնենք մաքսային միություն։ Ես չեմ կարծում, որ մաքսային միությունը փոխում է ինքնիշխանությունը։ Մնում ես քո օրենսդրության, չես համապատասխանեցնում այն օրենսդրությունը, որը որ այդ երկրներում։ Մաքսային օրենսդրությունը միգուցե անհրաժեշտ է համաձայնել, բայց մնացած օրենքները ինչի՞ պետք համապատասխանեցնել։ Շնորհակալ եմ։